որ Գրիգորյանը Մարևիկ մանկական հիվանդանոցում են։ Տղաները հենց իրենք էլ պատմել են, վիրավորվել են դպրոցի ճանապարհին Ադրբեջանի ռազմական գործողությունների հետևանքով։ Առաջին երեխան վիրահատել ենք մեր մոտ, վիրահատությունը ազդրի բաց կոտրված կբազմապեկորային, վիրահատությունը կատարվել է բարեհաջող, երեխաները վիճակը կայուն, ծանր, երկրորդ երեխաները փափուկ հյուսվածքների վնասվածքը կատարվել է վիրաբուժական առաջնային մշակում, իրավիճակները կայուն է երկու երեխաների մոտ։ Չորս վիրավոր Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնում են, նրանց մեջ է նաև Մատաղիսի գյուղապետ Զավեն Ավանեսյանը։ Ամենաերիտասարդ վիրավորը 19-ամյա Հայկ Թորոսյանն է, նրանց բոլորին արդեն վիրահատել են։ Արցախում բոլորը զգոն են, բայց ոչ խուճապի մեջ նախագահ Բակո Սահակյանն անցկացրել է անվտանգության խորհրդի նիստ։ Պաշտպանության նախարարը զեկուցել է, որ պաշտպանության բանակը վերահսկում է իրավիճակը սահմաններում, կասեցնելով հակառակորդի բոլոր ոտը ցնկությունները և պատճառելով ծանր կորուստներ։ Բակո Սահակյանը հստակ հանձնարարականներ է տվել ապահովել Արցախի սահմանների անձեռնմխելիությունն ու անվտանգությունը։ Սահմանային միջադեպերը ոտքի են հանել ազատամարտիկներին և ոչ միայն նրանց, Ստեփանակերտի ազատամարտիկների միության շենքի մոտ ինքնաբուխ հավաքին եկածները գրանցվել են ու պատրաստակամություն հայտնել մեկնել դիրքեր։ Միշտ էլ պատրաստ ենք, մեզ ոչ մեկը չի կանչել, մեր հոգու կանչնա կանչել, մեր հողն ա մեզ կանչել։ Պատրաստ ենք ամեն րոպեի, պատրաստ ենք նորից պաշտպանել մեր հայրենիքը, ամեն րոպեի։ Հատուկ հրահանգի են սպասում նաև երկրապահներն ու կամավորական ջոկատները։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։